Այսօր փորձենք միասին բացահայտել Հորդանան գետը ու դրա աստվածաշնչյան նշանակությունը։ Ոմանք գտնում են, որ այն առաջացել է սեմական լեզուներից և արտահայտում է առու, հոսք կամ աղմկել, կարկաչել իմաստը։ Ոմանք էլ կարծում են, որ այն ունի ավելի վաղ ծագում։ Հոմերոսի Իլիականում Հորդանան գետ է հիշատակվել Էլիդայում և Կրետե կղզում։ Ենթադրվող իմաստն է անընդհատ թավալվող։ Արաբերեն կոչվում է Նահր ուլ Ուրդունի։ Հորդանան գետը Աստվածաշնչում հիշատակվում է ավելի քան 185 անգամ։ Հին Կտակարանում Հորդանան գետը ներկայացվում է որպես արգելք, ճամփաբաժան և որպես մի նոր խոստում, հնարավորություն, ճանապարհ, որպես թշնամիների դեմ տարած հաղթանակ և բժշկություն։